Ես ուզում եմ եւս մեկ անգամ անդրադառնալ մարտի 1-ի գործին։ Դուք բոլորդ լսել եք հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հարցազրույցները։ Եվ այդ հարցազրույցները լսելով ես կարող եմ ասել ըստ էության հետևյալը։ Իմ մեկնաբանությունը հայտնի դարձած տեղեկատվությանը հետևյալն է։ Ըստ էության մենք կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Եվ էլի եմ ասում, պատասխանատու եմ ասում, չկա տարբերակ, որ ոչ ռագործների պարագլուխներից որևէ մեկը խուսափի պատասխանատվությունից,